էի, ոնց փակավ։ Ամեն ինչ իրար փակավ։ 30 քանի տարի քաղաքականության մեջ եմ։ Մայրիկ, ո՞ր տարան տղամարդուն։ Տղամարդուն ա, որ Որպես ձեր հետ տարան, է։ իրանք սովոր են։ Որպեսզի Նիկոլի հետուկը չվնասվի, իրանք մեզի կբռնեն տանին, էս են։ Իսկ ձեր հետ եկած տղամարդը, ով ասեց ամոթ է, ո՞վ է, ձեր ի՞նչն է։ Քաղաքացի է։ Քաղաքացի է, դա պարզապես ինչպես այս զուգադիպ է, դուք հայրենասեր միասին։ մարդ է։ Բա հիմա ոստիկանության պաշտոնյաները հրահանգեցին տանել այդ տղային, ո՞ւր տարան, ո՞ր Հա, ոչ, ուղղությամբ ինչ տարան։ տան, ինչ պիտի անեն, ինձ էլ են տարել։ Ինչ պիտի անեն։ Լավ, քաղաքը գլխատված է հիմա, եւ թեմակալ առաջնորդն է կալանավայրում, եւ ձեր ընտրված քաղաքապետը, եւ նրան փոխարինողը։ Դուք ո՞վ եք, ներեցեք։ Ո՞վ եք դուք։ Ես լրագրող եմ եւ Սյուզին եմ Բադոյան, դուք ո՞վ Այ, եք։ Սյուզի ջան, ոնց ուզում ձեզ տեսնել։ Ապրեք դուք։ Տեսեք, դրա համար ֆիքսում են։ Օպերեք, հա։ Ածից Հա, է։ ինչ է, նկարեն որ դեմքի ես գիտենան տներս կան։ Ինչի՞ է ինձ թվում, որ դուք բնակիչ եք Սուտ կխոսի։ Դուք, հեսա կստուգեմ ես ձեզ։ Մի տեսակ բնակիչները ձեր դեմքով չեն լինում։ Ոչ մի անգամ նման բան չի եղել։ Երբ ընտրվա Վախթանգ Ղուկասյանը, սրանք նոր ոտքի ելան, էս քրդական ախորը։ Ես սրանց ասում եմ քրդ ախոր։ Ստեղ մի կարգին մարդ չկա մեջները։ Որին ուզում եք վերցրեք։ Եթե մի վարչապետ, որին իրեն շրջապատի հարեմով, կնկան գերուհիներով, ինչ եք ուզում այս երկրից։ Սա Հայաստանի վերջն է, ժողովուրդ, ուշքի եկեք։ Ուշքի եկեք։ Այսպես թողեք տային Ղարաբաղը գրավեին, ոչ թե կանգնեին։ Ամոթ, մի նկար, հա։ Մենակ։